Միացյալ Նահանգներում մահվան ելքով ճանապարհային պատահարների 1/3-ն վարորդներից առնվազն մեկը ալկոհոլի ազդեցության տակ է լինում։ ԱՄՆ-ում տարեկան շուրջ 10,000 մարդ է մահանում ավտովթարների արդյունքում։ Այս պահին մի շարք նահանգներում օրենսդիրները քննարկում են մեքենա վարելու ժամանակ ալկոհոլի քանակի թույլատրելիության չափը նվազեցնելու խնդիրը։ Եվրոպայում, որտեղ նման որոշում է կայացվել տարիներ առաջ, ավտովթարների զոհերի թվաքանակը կիսով չափ կրճատվել է։ Այս պահին ԱՄՆ-ում մեքենա վարելիս թույլատրելի ալկոհոլի քանակությունը սահմանված է 0.8%։ Նախատեսվում է այս նշաձողը իջեցնել մինչև 0.5%-ի։ Ի դեպ, հնարավոր որոշման դեմ են հանդես գալիս ռեստորանատերերը, ովքեր պնդում են, թե այս չափաբաժնի փոփոխության միջոցով չէ, որ պիտի լուծվի խնդիրը։ Աշխարհահռչակ հոլիվուդյան դերասանուհի Անջելինա Ժոլիի քաղցկեղից խուսափելու նպատակով կրծքերի հեռացումը բացի ակնհայտ առողջական նկատառումներից այլ քննարկումների պատճառ է դարձել։ Ենթադրվում է, որ այս կերպ Ժոլին օրինակեց առայում առ այն, որ կանացիությունը և մայրությունը պարտադիր չէ, որ կենտրոնացվի ֆիզիոլոգիական տվյալների վրա։ Ժոլին, ում մայրը մահացել է հենց կրծքի քաղցկեղից, երկու կրծքերի հեռացման որոշում է կայացրել, երբ պարզվել է, որ 87%-ի հավանականություն ունի կրծքի քաղցկեղի գենետիկորեն փոխանցման համար։ Դերասանուհին, ով երիտասարդ տարիքում կորցրել է մորը, այս կերպ նախընտրում է իր մայր լինելու պատասխանատվությունը դերասանուհու հետագա գործունեությունից։ Ամերիկյան լոտոյի խաղարկության հերթական աստղաբաշխական մրցանակն է սահմանվել $360 միլիոն։ Ամերիկյան լոտոյի այսպիսի մեծ մրցանակների առկայությունն ըստ դրա կազմակերպիչների պայմանավորված է նրանով, որ դրանց տոմսերի գները կրկնապատկվել են $1-ից $2 դառնալով։ Ի դեպ, ամերիկյան լոտոյի մասնակիցների թվաքանակը հաճախաճում է տնտեսության անկմանը ձուգընթաց, երբ ավելի շատ մարդիկ են երազում $2 ծախսելով 200 միլիոնի տեր դառնալ։